Վահեավետյանի իրավահաջորդի փաստաբանները դժգոհում են, որ ոստիկանությունը ողջամիտ ժամանակ չի տրամադրում ծանոթանալու գործի արդեն ավարտված մասի նախաքննության նյութերին։ Ամեն ինչ արվում է, որպեսզի հարսնակարի գործը չբացահայտվի և իրական մեղավորները չպատժվեն, նշել են փաստաբանները այսօր տարածած հայտարարությունում։ Այսօր աշխատանքային օրվա ավարտին ակտիվիստները փաստաբանների մասնակցությամբ ողոքի ակցիա անցկացրին ոստիկանության շենքի առջև։ Ինչպես փաստաբան Լուսինե Հակոբյանն էր մեզ հետ զրույցում ընդգծում, նյութերին ծանոթանալու համար տրված մոտ 36 ժամում իրատեսական չէ որևէ լուրջ փաստարկված միջնորդություն ներկայացնել։ Նույնիսկ առանց հանգստանալու այդ գործի նյութերը ընթերցելը, ուրեմն հիշեցնեմ, գործի նյութերը 3 հատոր են, դրանք մոտ 1000 էջ են եւ նույնիսկ ավելի, անգամ գեղարվեստական ստեղծագործություն կարդալու համար, որի համար լուրջ վերլուծություններ, հիմնավորումներ, միջնորդություններ ներկայացնելու կարիք չկա, այդ ժամկետը ողջամիտ չի կարող լինել, անգամ եթե գեղարվեստական ստեղծագործությունը ավելի փոքր ծավալի է, առավել ևս, երբ նման բարդության, նման հասարակական հնչեղության և նման կարևորության գործը առջևը։ Վահեավետյանի իրավահաջորդի 2 փաստաբանները ոստիկանությունից պահանջում են գործի նյութերին ծանոթանալու համար տրամադրել 1 ամսյա ժամկետ։ Մենք ակնկալում ենք, որ այս փաստերի եւ այս հարցերի արձարծումը մեր կողմից, այս մտահոգությունների բարձրացումը պետք է սթափեսնի նրանց եւ հուշ չէ դեռ 40 օրերի ընթացքում կա միասնական կամպ ձևավորված եւ այս գործը չի կոչվելու, հնարավոր չի լինելու այդպես հանգիստ փակել, ինչպես ժամանակին Պողոս Գողոսյանի գործը կամ անասած գործերն է եղել։ Այստեղ հասարակությունը հասունացել է Նաշյանի, որ ինքն է պատասխանատվության կանչելու առաջին ներքին Ռուբեն Հայրապետյանին։